Ողջույն բոլորին։ Օրվա խորհուրդն է վեդեական աստղաբանությամբ։ Բոլոր կենդանակերպի նշանների համար։ Ժամերը լինում են մեկնաբանությունների բաժնում, նաև էկրանի վրա։ Հարգելի խոյեր, այսօր կարող եք արմատականորեն փոխել ձեր կյանքը։ Նաև հետևություններ արեք ձեր նախորդ սխալներից։ Կարող են նախկին որևիցե ինչ-որ բաներ ի հայտ գալ և պետք է դրանք անպայման լուծեք և ավարտեք։ Ձեր բոլոր գործերը ավարտին հասցրեք երեկոյան մինչև ժամը 17:00-ին։ Դրանից հետո արդեն անբարենպաստ է։ Եվ գույնը մանուշակագույնն է։ Տղամարդկանց համար ձեզ համար այսօր կարգախոսքը, որ տեսնում եք ձեր նպատակը և գնում եք դեպի դա։ Եվ այն ինչ, որ ձեզ դանդաղեցնում էր, կանգնեցնում էր, այդ ամեն ինչը բաց կթողնեք, նաև նույն կերպ բաց կթողնեք և կասկածները առաջ գնալու հետ կապված ինչ-որ խնդիրների հետ կապված, նաև ինչ-որ կարծիքներ ուրիշներից, որոնք որ ձեզ էլի խանգարում էին։ Ոմանք կարող են այսօր մտածել իրենց բնակության վայրը փոխելու, նաև այլ քաղաք տեղափոխվելու մասին։ Կանանց համար այսօր միայն ձեզանով մի զբաղվեք, նաև հետաքրքրվեք ուրիշների խնդիրներով, ձեր սիրելիների հարցերով և խնդիրներով նույնպես։ Այդպես դուք կարող եք վիրավորել ձեր սիրելիներին։ Սիրային հարցերում շատ բարենպաստ է նոր հանդիպումների և ռոմանտիկ ժամադրությունների համար։ Եթե սպասում եք, որ ձեր սիրելին ձեզ ամուսնության առաջարկություն կանի, ապա այսօր հենց այդ օրն է։ Դե կարող է 1-2 օր այս ու այն կողմ լինի։ Ովքեր որ միայնակ են տանը, մի նստեք, դուրս եկեք, քայլեք, զբոսնեք, կարող եք հանդիպել ձեր ճակատագրին։ Միայն հետևեք ձեր արտաքինին և ներքին վիճակին, և ձեզ հաջողությունը կսպասվի։ Կծանոթանաք ձեր երկրորդ կեսի հետ։ Ովքեր որ ամուսնացած են կամ առհասարակ, խուսափեք այսօր խանդի բոլոր տեսակի դրսևորումներից։ Դա կարող է սրել ձեր հարաբերությունը ձեր ընկերոջ հետ։ Ֆինանսական և աշխատանքային առումով հնարավոր է, որ ինչ-որ անսպասելի մերժում լինի ձեր սպասելի բիզնեսի հետ կապված գործընկերներից կամ նաև հաճախորդներից, կարող ինչ-որ բան էին ուզում պատվիրեին և հետո արդեն հրաժարվեն։ Ճիշտ է, հիասթափվեք, բայց այդքան էլ մի մտածեք դրա մասին։ Ընդունեք դա և փորձեք ճիշտ եզրակացություններ անել, թե ինչու այդպես եղավ։ Ոչ ոքին գումարներ մի տվեք, նաև այսօր պարտք մի վերցրեք։ Առողջության հետ կապված այսօր ևս ոչ մի խնդիրներ գոյություն չունեն։ Հարգելի ցուլեր, մի կողմ թողեք ձեր բոլոր կասկածները և օգտագործեք բոլոր խնդիրները լուծելու ձեր հին և ստանդարտ մեթոդները։ Լսեք ինքներդ ձեզ, ձեր ինտուիցիային, կարող ասել, թե ինչ անել։ Օրվա ընթացքում կարող եք ստանալ որևիցե հաճելի անակնկալ։ Եվ եթե վաղուց ինչ-որ մի իր էիք կորցրել, հնարավոր է, որ այսօր գտնեք։ Նաև այսօր ժամանակն է վերաիմաստավորելու ձեր սոցիալական կյանքը։ Կունենաք բարձր տրամադրություն, որը որ ձեզ կօգնի մարդկանց հետ լավ շփվել։ Հնարավոր է, որ որոշ մարդկանց մոտ բավականին շատ ձանձրույթ կա նաև հիասթափություն։ Այսօրվա ձեր երանգը հաջողակ դա կարմիրն է, կարող եք որևիցե դետալ պահել ձեզ մոտ, ովքեր որ նոր են լսում։ Ինչ-որ մի դետալ պարտադիր չէ, այդ գույնը հագնեք։ Ես միշտ ճշտում եմ, կարող եք գրիչի, հայ ինչ-որ այդ բերանը պահել ընդամենը ձեզ մոտ։ Որևիցե ինչ-որ մի բան։ Եվ ձեզ համար բարենպաստ ժամը դա 12:30-ից մինչև 15:00-ն է։ Տղամարդկանց համար այսօր բավականին շատ ծրագրեր կարող եք իրականացնել և հաջողակ ձևով։ Կարող եք նոր գործեր ձեռնարկել, նաև գնացեք ճամփորդության։ Եվ եթե աշխատանք եք փնտրում, ապա այսօր կարող եք հանգիստ գնալ և փնտրել։ Կանանց համար այսօր մի փոքր վտանգավոր օր է, վնասվածքների հետ կապված, մեքենավարելիս շատ ուշադիր եղեք, զգոն և պահպանեք բոլոր տեսակի զգուշությունը։ Եթե երկար ճանապարհորդության եք գնում, ապա կարող եք հետաձգել այն, նաև աղմկոտ, եթե իրադարձություններ կան, այդտեղ նույնպես։ Նաև ինչ-որ հաստատություններ մի այցելեք և լուրջ հարցեր մի քննարկեք, մի փորձեք լուծել։ Արդյունքի կարող եք չհասնել, միայն ժամանակ կկորցնեք։ Ավելի լավ է այսօր ինչ-որ մի բան պլանավորեք, գծեք, գծագրեք։ Սիրային հարցերում կարող եք բավականին շատ մարդկանց հետ կամ շատ մարդի կարող ձեզ գրել կամ դուք ինքներդ գրեք սոցցանցերում ծանոթանալու հետ կապված։ Եթե ցանկանում եք վաղուց որ ինչ-որ մեկի հետ ծանոթանայիք սոցհարթակում, ապա այսօր այդ հնարավորությունը ունեք։ Վերջերս կարծես թե ձեր ընտանիքում բավականին շատ վեճեր կան և թյուրիմացություններ, դրանք կարող եք մի փոքր տխրել այդ պատճառով, բայց պետք է հասկանաք, որ ամեն ինչ
Անցողիկ է եւ ամեն ինչ կանցնի։ Միայն ձեր գլուխը, ձեր ուղեղը սառը պահեք եւ դուք ինքներդ վեճեր մի սկսեք։ Եվ փորձեք ամեն ինչում հանգիստ արտահայտվել եւ հստակ։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով առավոտը առավոտյան շատ հարմար ժամանակ է, եթե ունեք որոշ լուրջ որոշումներ, գործարքներ, նաև ինչ-որ առևտուր եք կատարել նման գործարքներ կատարելու համար։ Բայց շատ ուշադիր եղեք, այսօր ձեզ շատ հեշտ կլինի խաբել եւ մոլորեցնել։ Հաշվեք ձեր գումարը վճարելիս եւ ստուգեք ձեր հաշիվները։ Երեկոյան շատ քիչ տոկոս մարդկանց մոտ է, որ հնարավոր է չնախատեսված ֆինանսական խնդիրներ։ Աշխատանքային առումով ամեն ինչ նորմալ է, այստեղ խաղաղ են, խաղաղ կանցնի ձեր աշխատանքային օրը։ Ոմանք իրենց բիզնեսի հետ կապված վերջերս կարող է ինչ-որ վեճի մեջ եք, նաև կարող է դա անցնել օրինական դաշտ նաև։ Այսօր արդեն դա մի փոքր կտեսնեք, որ ամեն ինչ դեպի դրական շարժ ունի։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի եկվորյակներ, մի փոքր այսօր նյարդային կլինեք եւ այդ ձեր տրամադրությունը կտրուկ կարող է փոխվել։ Հնարավոր է, որ ամբողջ օրվա ընթացքում դա լինի։ Եթե այդպես լինեք, հա, այդպես տրամադրությունը ընկած նյարդայնացած կարող է ինչ-որ քրոնիկական հիվանդություններ գլուխ բարձրացնեն։ Զբաղվեք միայն ձեր ընթացիկ հարցերում, ոչ մի տեղ, ոչ մի բանում մի խառնվեք։ Մի քիչ կդժվարանաք ինչ-որ որոշումներ, շատ լուրջ որոշումներ կայացնել։ Կարող եք ձեզ մոտ պահել կանաչ երանգը, որպիսի դրական էմոցիաներ ձեզ տա, և իհարկե կարևոր ժամերն են դա 16:00-ից մինչև 18:00։ Տղամարդկանց համար կրկին նույնն է, կարող եք ինչ-որ հուսահատություն զգալ, մի խուճապի մի մատնվեք կարևորը։ Եթե ինչ-որ հարցեր կլինեն, ապա կարող եք աջակցության համար դիմել ձեր սիրելիներին կամ նաև ձեր գործընկերներին։ Թեկուզ իրենց հետ ուղղակի զրուցեք ձեր օրը անցկացնելու եւ դրական լիցքեր ունենալու համար։ Եթե կզգաք, որ էներգիայի պակաս ունեք, ապա կարող եք զբոսնել այգում, նաեւ հանգիստ քնել, գուցե քնի պակաս կա։ Կանանց համար եւս նույնն է, կարող եք շփոթված լինել, նաեւ անվճռական լինել։ Ինչ որ մարդկանց հետ կարող է ուղղակի զրուցներ վարեք, անիմաստ խոսեք, մի շփեք անհետաքրքիր մարդկանց հետ այդպես։ Եվ ձեր հեղինակությունը պահելու համար պետք է ոնց որ ստիպված լինեք ինչ-որ բաներում դիմանալ նաև իրանց։ Սիրային հարցերում լավ օր է անձնական հարաբերությունները հաստատելու համար։ Ուշադրություն դարձրեք ձեր զուգընկերոջը, մի սառը եւ հեռու պահեք իրենից։ Եվ այդպես արդեն ձեր հարաբերությունները նոր մակարդակի կհասնեն։ Ցույց տվեք ձեր սերը։ Ոմանց ընտանիքում կարծես թե ինչ-որ լարվածություններ կան, ճիշտը ոչ բոլորինը, բայց կան լարվածություններ։ Եթե կարող եք, մի փոքր հանգստացեք ուղղակի իրարից։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով բարինպաստ օր է շահավետ ներդրումների համար։ Եթե ունեք հովանավորներ, ինչ-որ, հա, այնպիսի մարդկանցից, ովքեր որ ձեզ օգնում են, ապա ամեն մի նախաձեռնություն ձեզ համար հաջող կլինի։ Եվ եթե հիմա ներդրումներ կատարեք, ապա ապագայում ձեզ հաջողություն կբերի։ Ոմանք նաեւ կարող են այսօր դիմել որևէ փորձագետների, որովհետեւ իրենց խորթի կարիք կունենաք։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան։ Հարգելի խեցգետիններ, կարող եք այսօր գնալ մարզասրահ մարզվել, կամ նաև տանը մարզվել առավոտյան, գնալ լողավազան, նաև մերսման։ Դա ձեզ դրական էներգիա կտա։ Նաև այսօր շատ ազդեցություն կունենաք ուրիշների վրա։ Շատ բաներ կախված կլինի ձեր որոշումներից։ Ոմանք նաև կարող է շփոթված լինեն իրենց կյանքում տեղի ունեցող փոփոխություններից։ Մի անհանգստացեք, ամեն ինչ դրական փոփոխություններ կլինեն։ Եվ ցանկացած ինչ-որ մարտահրավեր դրական ընդունեք։ Անկախ նրանից, թե դա ձեզ համար դժվար է, թե ոչ։ Այսօր խուսափեք շականակագույն երանգից, մնացած երանգները կարող եք կրել եւ բարենպաստ ժամը դա 13:00-ից մինչեւ 14:00-ն է։ Տղամարդկանց համար փորձեք այսօր ձեր պլանները կամ ինչ-որ գրաֆիկ եք գծել այսօր չփորձել իրականացնել, որովհետև այսօր այդ օրը չէ, անբարենպաստ օր է դրա համար։ Բայց եթե պետք է պարտադիր դրանք այսօր իրականացնեք, ուղղակի համբերատար եղեք։ Եվ ինչ էլ որ պատահեն ինչ անակնկալել լինեն, պետք է ուղղակի այնպես արեք, որ ձեզ չբարկացնի դա եւ չշեղի։ Կանայք կարծես թե վերջերս լավ չեք քնում, վերականգնեք ձեր քունը։
Da, ինձ արդյունավետ դրանից հետո արդյունավետ արդեն կարող եք աշխատել, որտեղ մի փոքր նյարդային համակարգը ձեր կարծես թե ոնց որ խախտվել է, ոնց որ ստրեսի մեջ է, կամ դա հենց այդ ամեն ինչը հենց ոչ լավ նորմալ քնի պատճառով է։ Գնացեք մաքուրոտում մի քիչ զբոսնեք, մերսում նաև արեք։ Սիրային հարցերում պետք չէ տրվել էմոցիաներին, ձեր սիրելիի հետ հարաբերությունները անցնում են նոր փուլ։ Եվ աշխատեք ավելի հոգատար լինել և նաև ստի չդիմել։ Եվ փորձեք հեռու մնալ տրավմաներից, այդ ամեն ինչից, այդ նման բաներից։ Նաև եթե զգում եք, որ տրամադրություն չունեք կամ բարկացած եք, ավելի լավ է մի քիչ սահմանափակեք շփումը ձեր զուգընկերոջ հետ։ Ֆինանսական և աշխատանքային առումով այսօր ցույց տվեք ձեր բոլոր տաղանդները, այն ինչ որ դուք կարող եք անել, ցույց տվեք ձեր աշխատանքի վայրում։ Եթե ինչ-որ նախագծեր եք ուզում անել, ինչ-որ ծրագրեր եք ուզում իրականացնել, ձեր ինչ-որ նպատակներ, ապա դրանց համար նոր ուղիներ կգտնեք, ավելի հեշտ հասնելու դրան։ Եվ ովքեր որ նոր բիզնես են ուզում սկսել, կարող եք ձեզ փորձել կատնամթերքի նաև ինչ-որ քիմիական որևիցե ինչ-որ բաների ոլորտներում։ Դա կարող է ձեզ հաջողություն բերել։ Ոմանց մոտ կարծես թե մի փոքր ձեր ֆինանսական եկամուտները դանդաղել են, քչոցել են, ոնց որ ներդրումներ եք անում, բայց շահույթները այդպես շատ չեք տեսնում։ Ամեն ինչ պետք է անկախ դանդաղ է ընթանում, բայց ի վերջո շահույթներ կունենաք։ Առողջության հետ կապված ոչ մի խնդիր չկա, միայն ձեր սննդակարգը ճիշտ հետևեք։ Հարգելի առյուծներ, այսօր անցկացրեք օրը ձեր ընտանիքի հետ, հրավիրեք ինչ-որ մարդկանց ձեր տուն, ընդհանուր ճաշեք, զրուցեք։ Պետք չէ հիշել հին դժգոհությունները, դրանց մասին մոռացեք, դա կարող է ուղղակի փչացնել ձեր հարաբերությունները։ Եթե ինչ-որ հոբիներ ունեք, ապա տրվեք դրան, զբաղվեք դրանով օրվա ընթացքում։ Եթե դուք ինչ-որ մի գործունեությամբ եք զբաղվում, չգիտեմ, նկարում եք կամ այնպիսի մի բաներ, որոնք որ հետո կարող եք վաճառել, ապա հնարավոր են մարդիկ լինեն, ովքեր որ կգնեն դրանք։ Եվ եթե որքան էլ ինչ-որ լարված պահ է լինեն, ստրեսային պահ է լինեն, պետք է վերահսկեք ձեր էմոցիաները։ Եվ շատ ուժեղ, այդպես, ուժգին մի արձագանքեք։ Պետք է հիշել, որ խնդիրները գալիս գնում են։ Կարող եք այսօր կրել մոխրագույն երանգը և բարենպաստ ժամերը դրամ 14:00-ից մինչև 15:00-ն է։ Տղամարդկանց համար նույնը կարող եմ ասել, կարող եք էմոցիոնալ պորտկումներ ունենալ, դա կարող է ազդել ձեր առողջության վրա, նաև մարսողության վրա կարող են խանգարումներ առաջանալ։ Եվ խուսափեք այսօր չափազանց կծու և յուղոտ մթերքներից։ Եվ փորձեք շատ գումար չծախսել, դրանք ձեզ չեն ուրախացնի։ Կանանց համար նույնն է, էլի էմոցիոնալ վիճակ է։ Ուշադիր եղեք գնումներին, որովհետև կարող են խափել այդ վաճառքը կնքելիս, գործարքը կնքելիս, նաև ցանկացած բան, եթե գնում եք կամ գործարք եք կնքում, կա շատ տակ, չասեմ, որ շատ եք տվել։ Եվ թույլ մի տվեք, որ ուրիշները փչացնեն ձեր տրամադրությունը։ Սիրային հարցերում, եթե միայնակ եք, ապա կարող եք, եթե դրական լինեք, սիրով լինեք մարդկանց հետ, հնարավոր է, որ ինչ-որ մեկը սիրահարվի ձեզ։ Կարող է դա լինել սեր առաջին հայացքից, բաց մի թողեք, և ձեր սերը, սիրահարվածությունը ցույց տվեք անպայման։ Եվ ձեր զուգընկերոջը առհասարակ լսեք, ավելի շատ կենտրոնացեք իր վրա, որպեսզի լսեք այն, ինչ որ ինքը ասում է։ Նա կարծես թե ինչ-որ բան է ուզում ձեզ ասել, բայց դուք չեք լսում, դա նաև վերաբերվում է ամուսնական զույգերին։ Ֆինանսական և աշխատանքային առումով այսօր այդքան է լավոր չէ կարևոր պայմանագրեր կնքելու համար։ Կարող եք հիշել վաղուց մոռացված ինչ-որ բաներ, որոնք որ չէի կարել, և վերջապես դրանք ավարտեք։ Մի փոքր կարող ֆինանսական դժվարությունը լինեն այսօր, պարտքով գումար մի տվեք, նաև վարկ մի վերցրեք։ Եվ օրը արեք այն, ինչ որ պետք է, ոչինչ մի հետաձգեք։ Եթե հարկավոր է ձեր գործընկերոջ, ձեր կոլեգաներին օգնեք։ Եթե ցանկանում եք գումար խնայել, ապա կարող եք ինչ-որ խնայողական հաշիվ բացել, կամ նաև տանը ինչ-որ մի բանկա բացել, փակել լավ։ Եթե այսօր անսպասելի միջոցներ կհայտնվեն, գումար կհայտնվեն, ապա դա անպայման կամ դրեք բանկում, կամ դրեք մի կողմ։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի կույսեր, այսօր ովքեր որ ինչ-որ բաներ են բացահայտում, նաև գիտնականներին շատ հաճելի օր է սպասվում։
Դուք ձեր մասնագիտականում, մասնագիտականորեն, ինչ-որ մի բան կարող եք առաջարկել ձեր տնօրինությանը եւ նա չի մերժի ձեզ։ Եվ ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, որպեսզի չմրսեք։ Եվ լուսնի դիրքը այդքան էլ լավը չէ, կարող է վատթարացնել ձեր հարաբերությունները ձեր սիրելիների հետ։ Կարող եք հիասթափություն լինել նաեւ ձեր սիրելիներից։ Այսօր շատ բան մի սպասեք ուրիշներից, ավելի լավ է ամեն ինչ արեք դուք ինքներդ։ Եթե սպասեք, ավելի շատ ինչ-որ լարված վիճակ կարող է լինել ձեզ մոտ։ Հոգեկան խաղաղություն չի լինի։ Կարող եք այսօր գրել էլեկտրիկ կապույտը, որպեսզի դրական լինեք օրվա ընթացքում, եւ ամենաբարենպաստ ժամը ձեզ համար դա 13:00-ից մինչեւ 14:00-ն է։ Տղամարդկանց համար պետք է հրաժարվեք ուղղակի ձեր նախապաշարմունքներից եւ վստահեք միայն ձեր սրտին, այն ինչ որ ձեր սիրտն է ուզում։ Այդպես կհասնեք ձեր նպատակներին։ Ինչպես մասնագիտական կյանքում, այնպես էլ անձնական կյանքում, դուք ստիպված կլինեք անել մի բան, որը երկար ժամանակ չէիք համարձակվում անել։ Կանանց համար այսօր օրը նվիրեք ինքներդ ձեզ։ Ինչ որ ակտիվ գործողություններ այսօր մի ձեռնարկեք։ Վերանայեք ձեր կյանքը։ Եվ այսօր այն օրն է, որ պետք է բոլոր դժգոհությունները ներեք եւ բաց թողնեք։ Ուրիշներին օգնեք։ Սիրելիներին ուշադրություն դարձրեք, նաև եթե կուզենակ նվեր էլ տվել իրենց։ Սիրային հարցերում ովքեր որ միայն են, հնարավոր է, որ ռոմանտիկ ծանոթություններ ունենաք։ Բայց հնարավոր է, որ դա ձեզ այդքան էլ դուր չգա, այդ ծանոթությունը, պետք է նրան հնարավորություն տալ։ Ժամանակի ընթացքում ձեր կարծիքը կարող եք փոխել։ Եթե արդեն ունեք կյանքի ընկեր, ապա այսօր շատ ուշադրություն դարձրեք իրեն։ Ում որ ընտանիքում մի փոքր լարվածություն կա, այսօր կցանկանաք ոնց որ փախչել։ Փախչել այդ լարվածությունից, այդ վիճակից, այդ տան մթնոլորտից։ Պետք է հասկանաք, որ դա ընդհանրապես ժամանակավոր է, որովհետև երբ որ լուսինը մտնում է մեկ այլ նշան, տվյալ մարդու մոտ կարող է էմոցիոնալ տարբերություններ լինել։ Դա ընդհանրապես 2 օր է։ Եթե դուք չսրեք դա, ապա 2 օրից ամեն ինչ կանցնի։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով այսօր բավականին ակտիվ կլինեք, նաեւ բավականին աշխատասերեք եւ շատ կաշխատեք, եւ ովքեր որ անձամբ աշխատում են հենց ղեկավարության հետ, վերադասի հետ եք աշխատում, հենց ամենչապես, ապա հաջողություն ակնկալեք։ Եվ եթե ինչ որ առաջարկներ կստանաք, փորձեք չանտեսել դրանք։ Ոմանք, եթե դիմել եք վարկերի համար, հնարավոր է նաեւ որ բանկը ձեզ մերժի այսօր։ Մի փոքր ֆինանսական անհաջողություններ կարող են լինել, միայն բայց այսօր։ Եթե ձեզ գումար է հարկավոր, ապա դուք գումարը կգտնեք, բայց ոչ այն վայրից, որից որ դուք սպասում էիք։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի կշարքներ, եթե վաղուց եք պլանավորում սկսել ինչ-որ առողջարական պրոցեդուրաներ կամ նման որևիցե մի բան, հա, զբաղվել ձեր առողջությամբ, ապա այսօր հիանալի օր է դրա համար։ Նաև հաջողակոր է, եթե ցանկանում եք կամ գիրանալ, կամ նիհարել այդ խնդրին լուծում տալու համար հիանալի օր է։ Եվ հոգ տարեք եւ ձեր մասին, եւ ձեր ամբողջ մարմնի առողջության մասին։ Ոմանք կարող են ցույց տալ իրենց զգացմունքները այն մարդու հանդեպ, ում որ հավանում եք, բայց ընտանիքում կարծես թե այդքան էլ ցույց չեք տա ձեր սերը։ Ձեր օրվա բարենպաստ գույնը դա կրեմագույնն է, բեժ երանգը, եւ իհարկե բարենպաստ ժամը 17:30-ից մինչև 19:00։ Տղամարդկանց համար այսօր այդքան էլ հարմար օր չէ մեքենա գնելու, անշարժ գույքի հետ կապված գործարքներ կատարելու, նաև երկար ճանապարհներ գնալու համար։ Հարկավոր չէ նաև նոր գործեր սկսել, դրանք կարող են անհաջող լինել։ Եվ հոգ տարեք ձեր ֆիզիկական առողջության մասին։ Կանանց համար շատ ուրախ եղեք ձեր առարկներում, զգոն եղեք, նաև լավ չմտածված կարճ մտածված որոշումները կարող են ձեզ բավականին անցանկալի խնդիրներ բերել։ Ոմանք կարող է մի քանի բիզնես առաջարկներ ստանան։ Ուշադիր եղեք այդ առաջարկների նկատմամբ։ Ոմանք էլ նաև աշխատանքի առաջարկ կարող են ստանալ, որևոր երևի թե այդքան էլ լավ չէ, որ ընդունեք։ Եթե շատ չունեք դրա կարիքը, պետք է սպասեք։ Սիրային հարցերում բարենպաստ օր է ժամադրության համար։ Կարող եք նոր ծանոթություններ ունենալ, նաև պատահական իրադարձություններ կլինեն, որը որ ճակատագրական կլինի ձեզ համար, և կարող է փոխել ձեր կյանքը։ Ովքեր որ ամուսնացած են կամ արդեն շփվում եք որևիցե մեկի հետ, այստեղ
Կարծես թե զգում եք, որ ինչ-որ ձեր հարաբերությունները սառել են։ Նաև կարող եք զգալ, որ իրենք ձեզ ինչ-որ դատում են, կասկածում են ձեզ մի բանում, որին որ դուք չեք արել։ Եթե շատ լարված կլինի իրավիճակը եւ այնպիսի բաներ չեն ասում ձեզ, որ դա ճակատագրական է, կարող եք ձեր վրա վերցնել այդ պահը մթնոլորտը հանգստացնելու համար, կամ թեկուզ դուրս եկեք տանից, էլի մթնոլորտը կթեթևանա։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով կեսօրից հետո կարող եք հնարավորություն կարող լինել ավելացնել ձեր եկամուտը։ Եվ եթե այսօր ինչ-որ մի հարցերի կբախվեք, ապա դա պետք է ուղղակի ընդունեք որպես փորձ, որպես սովորելու փորձ։ Եթե դուք ինչ-որ սարքավորումների պատվերներ եք կատարում, ապա լավ ստուգեք քանակը, որովհետև կարող եք սխալների պատճառով տուժել։ Ամեն մանրուք ուշադիր եղեք, ստուգեք։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի կարիչներ, ձեր շրջապատի մարդկանց հետ կապված շփումներում մի փոքր ուշադիր եղեք։ Նաև եթե ինչ-որ բիզնես եք սկսել, ապա այդ հաջողությունը միայն կախված է ձեր աշխատանքի տեմպից, ռիթմից, ինչքան որ դուք ռացիոնալ եք դրան վերաբերվում։ Նաև խուսափեք նոր շփումներից, անվստահելի մարդկանցից, մի փորձեք մտերմանալ, որովհետև կարող է իրանք ցանկանան ձեզ հետ մտերմանալ։ Կարող եք ձեզ մոտ պահել վարդագույն երանգը և բարենպաստ ժամը ձեզ համար 15:00-ից մինչև 17:30 րոպեն։ Տղամարդկանց համար այսօր բավականին երանդ կունենաք, որ գործեր անեք, ամեն ինչ անեք, բայց ճիշտ է, այդքան մեծ արդյունքներ չեն լինի, բայց իհարկե բավականին առաջ կտանեք ձեր աշխատանքը։ Եվ փորձեք ամեն ինչին սթափ նայել։ Եվ ինչպես որ ասում են, պետք է ինչ-որ հարցերում նաև երկնքից իջնեք։ Ոմանք կարող են ֆինանսական օգուտներ ունենալ, գումարներ կարող է գալ ձեզ մոտ, բայց ամիջապես մի ծախսեք դրանք։ Եվ մի փոքր զգուշ եղեք ձեր սիրելիների հետ զրուցելուց, խոսելուց, որովհետև կարող է ձեր առարկները սխալ հասկանան։ Կանանց համար, եթե ուզում եք գնալ վերապատրաստման դասընթացների, ապա հիանալի օր է ձեզ համար։ Կարող եք նաև այցելել մշակութային ինչ-որ տեղեր, կազմակերպություններ, ցուցահանդեսներ, նաև թատրոններ։ Եվ եթե այսօր ձեզ կդիմեն օգնության համար, ապա անպայման օգնեք։ Սիրային հարաբերություններում ձեր հարաբերությունները կարծես թե մի փոքր լարված են այս լուսնի դիրքից։ Ամեն ինչ ձեզ շատ հեշտությամբ է քննում, ամեն ինչ ձեզ նյարդայնացնում է և շատ հեշտ։ Բայց դուք նաև կարող եք վիրավորել, որովհետև հա ձեր սիրելին։ Նույնն էլ ամուսնական զույգերին կարող եմ ասել, և շատ ուրախ եղեք, ուղղակի պետք է նաև ընդունեք ձեր զուգընկերոջ կարիքները։ Եվ շատ ուրախ եղեք, եթե ինչ-որ ինտիմ հարաբերություններ պետք է ունենաք և այլն, կարող եք շատ հանգիստ ընկնել մանիպուլյատորի ձեռքը։ Եվ նույնն էլ տղամարդկանց խորհուրդ կտամ, եթե այսօր փորձեք գնալ ձախ, ապա ասեմ, որ հետագայում դա ձեզ համար բավականին հեշտ չեք ազատվի այդ մարդուց, որովհետև անդադ մանիպուլյացիաներ կան։ Ֆինանսական և աշխատանքային առումով կարող են ինչ-որ պայմանագրեր խզվել, նաև պարտավորությունների խախտումն է լինեն այն բաների համար, որոնք ինչ-որ թաքնված խոչընդոտներ կան, որոնք որ պահանջում են մեծ ծախսեր։ Դրա հետևանքով կարող եք խզել ինչ-որ մեկի հետ պայմանագիրը, որտեղ արդեն ձեզ ձեռք չի տա։ Լավ կլինի այն հեղինակավոր մարդկանց հետ ծանոթանաք, իրենց ճանաչեք, նաև բիզնեսը ղեկավարելու և նման ինչ-որ տեղեկատվություններ հավաքեք, նաև սովորեք։ Առողջության հետ կապված ոչ մի լուրջ խնդիրներ չկան, բայց միայն լարվածությունը, հա ստրեսի և լարվածությունը մի փոքր դրանք հանգստացրեք, որովհետև դա կարող է ինչ-որ խնդիրներ առաջացնել։ Նախ ձեր դրամատրությունը կփչացնի, հետո արդեն կարող է խնդիրներ առաջացնել։ Հարգելի աղեղնավորներ, բավականին ուժ և էներգիա կունենաք, մտածեք, թե որտեղ պետք է դրանք օգտագործեք։ Նաև կարող ինչ-որ չլուծված խնդիրներ կան, որոնք որ կուտակվել են, երևի թե զբաղվեք ավելի լավ է դրանցով։ Եվ դրանցից ազատվելու համար վերջնականապես։ Նաև լուսնի դիրքը մի փոքր ազդում է ձեզ վրա, ձեր էմոցիաների վրա, կարող են նյարդային նաև ինչ-որ բաներ լինեն ձեր մոտ, ոք հիասթափվել, ու կարող է աշխատանքի վայրում ինչ-որ չնախատեսված խնդիրներ լինեն, որը էլի ձեզ կարող են նյարդայնացնել։ Ամեն ինչում եղեք համբերատար, քանի որ դա կյանքում ձեր առաջ գնալու բանալին է։ Եղեք ամեն հարցում վճռական։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա 18:30-ից մինչև 19:30-ն է և գույնը բաց կապույտը։
Տղամարդկանց համար այսօր կարող եք հանդիպել այնպիսի մեկին, ում վաղուց որ չեք հանդիպել։ Նաև կարող եք գտնել ինչ-որ կորածիր, որի մասին արդեն մոռացել եք։ Ոմանք կարող են ինչ-որ դեժավյուի նման բան լինել, հա, ինչ-որ բաներ կարող եք տեսնել, որ ձեզ թվով, որ արդեն եղել էր դա ձեր կյանքում։ Եվ նաև հակառակ սեռի ներկայացուցչի հետ մի քիչ զգույշ եղեք, դա համար ավելի լավ կլինի խուսափեք իրեն հանդիպելուց։ Կանանց համար այսօր փորձեք ոչ մի անախորժության մեջ չմտնել, զգուշացեք նաև բամբասանքներից և խորհուրդ մի տվեք այլ մարդկանց։ Ամեն ինչում ձեռն պահ մնացեք, նաև խոշոր գնումներից ձեռն պահ մնացեք։ Սիրային հարցերում ոչ մի խնդիրներ գոյություն չունեն, ռոմանտիկ օրը ձեզ համար։ Կարող է նոր ծանոթություններ լինել ոմանց համար։ Տղամարդիկ պետք է բարելավեն իրենց կյանքը, որպեսզի հանդիպեն իրենց իսկական սիրուն։ Եվ երազը, որ տեսել եք նախորդ օրը, կարող է մարգարեական լինել։ Եվ արդեն հաջորդ օրը կարող է իրականանալ։ Սպասեք հաջողության։ Ֆինանսական և աշխատանքային առումով շատ գումարներ մի ծախսեք այսօր հագուստի և զարդերի վրա։ Մի պատմեք նաև ձեր գործընկերներին ձեր մասնագիտական ծրագրերի մասին։ Եվ փորձեք չլինել բծախնդիր ձեր տնօրենների հետ կապված։ Ոմանք այսօր բավականին շատ հանդիպումներ կունենան, ինչ-որ մարդկանց հետ, ձեր մասնագիտության հետ կապված։ Փորձեք նաև ապառիկ այսօր ոչինչ չգնել։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան, միայն այլի առողջ սնվեք, եթե այդպես սնվում եք, շարունակեք, եթե ոչ, ապա սկսեք։ Հարգելի աջակցություններ, այսօր ձեր ընկերները կծանոթացնեն ձեզ եւս մեկ այլ մարդկանց հետ, որոնք ձեզ կարող են օգնել հետագայում հասնել ձեր նպատակներին։ Նաև եթե տանը անձնական խնդիրներ ունեք, ապա դա կարող է ազդել ձեր աշխատանքի վրա։ Նաև մի ձեր սիրելիներին մանիպուլացիայի ենթարկեք։ Կարող եք գայթակղվել, որ ինչ-որ մի բանի արդյունքի հասնելու համար իրեն մանիպուլացիայի ենթարկեք։ Ովքեր որ հարազատներ ունեն արտերկրում, ընկերներ կամ ընտանիքի անդամներ, ապա այսօր կարող են կապվել նրանք ձեզ հետ։ Ոմանք կարող է շատ անսպասելի հյուրեր ունենան իրենց տանը։ Նաև եթե դուք լինեք հյուրասեր, հյուրընկալ, և լինեք բարի, ապա ձեր կարման կարող է ձեզ հնարավորություն տալ մեկնել արտասահման հանգստի համար։ Կարող եք նաև կրել այսօր մուգ կապույտ երանգը, որպեսզի դրական տրամադրություն ունենաք, և հաջողակ ժամը դա 16-ից մինչև 17:00-ն է։ Տղամարդկանց համար այն գործերի մեջ, որ նախկինում ներդրել էիք ինչ-որ գումարներ կամ որևիցե մի բան, ապա այսօր արդեն կսկսեք տեսնել այդ եկամուտների արդյունքները։ Ոմանց կարող են նոր առաջարկներ անել, նոր տարբերակներ ձեր ծրագրերն իրականացնելու համար։ Գերազանց հարաբերություններ կունենաք ձեր մտերիմների հետ։ Կանանց համար այսօր չմտածված գնումներ մի կատարեք։ Լավ կլինի, որ զբաղվեք տնային սովորական գործերով։ Մաքրեք և ազատվեք ավելորդ բաներից, տան ինչ ավելորդ բան կա հանեք դուրս։ Ընտանեկան ընթրիկ կազմակերպեք, ծաղիկներ գնեք, գեղեցիկ սեղան գցեք։ Սիրային հարցերում ոմանք կարծես թե հարաբերություններում շնչահեղձ եք լինում, ինչ-որ մի բան այնպես չէ, ինչ-որ մի բան, հա, ինչ-որ դուք ապրում եք, ձեզ այդքան էլ չի գոհացնում, եկ կարծես թե պետք է խոսեք ձեր սիրելիի հետ և հարթեք այս ամենը։ Ինչ-որ բաներ կան, որ պետք է փող զիջումների գնակ։ Մի գուցե իրարից մի քիչ կարճատև ընդմիջում տակ, առանձնանակ։ Ուղղակի ձեր նպատակները ու ծրագրերը տարբեր են, ամեն մեկ իրանն է ուզում, դրա համար մեկը մյուսին չի օգնում կամ խանգարում է մյուսի ծրագրերը, չի մասնակցում։ Ճիշտ է, ոնց որ մի քիչ դժվարությամբ կհամաձայնվեք, բայց ի վերջո համաձայնության կգաք, որ երկուսով ինչ-որ մի գործի վրա անցնեք, որ նույն նպատակներն ունենաք։ Եվ եթե ձեր զուգընկերը, ձեր ընկերը, ընկերուհին ձեզ խաբել են, և դրա համար հիմա դուք իրարից հեռու եք, ապա լավ ժամանակ չէ, որպեսզի հաշտվեք։ Ճնշում մի գործադրեք ձեր սիրելիի վրա։ Ֆինանսական և աշխատանքային առումով բարենպաստ օր է ձեզ համար գործարքների և պայմանագրերի կնքման, ինչ-որ թղթերի հետ կապված հարցերում, գործարքների համար, մի խոսքով, ամեն ինչում։ Եվ եթե խոսում եք ձեր գործընկերների հետ, գոլեգաների հետ, իհարկե եղեք շատ զգոն, որովհետև իրենք թաքնված թշնամանք կա իրենց մեջ, և կարող են ձեզ կեղծ խորհուրդներ տալ։ Նաև ձեզ կարող են առաջարկել
Չպլանավորված գործուղման գնալ։ Պետք չէ հրաժարվել դրանից։ Ովքեր որ վարկ են վերցրել, նաև կամ դուրս եկել աշխատանքից, դադարեցրել եք ինչ-որ մի եկամտի աղբյուր, որը որ գումար եք աշխատում, այսօր մի կապ սոսակ դրա համար։ Ամեն ինչ ձեզ մոտ շուտով կհարթվի, հա, այդ ընգնեք ոնց որ ուղու վրա, ամեն ինչ կանցնի, ուղղակի եթե աշխատանք չունեք, պարզապես պետք է նոր աշխատանք գտնեք։ Առողջության հետ կապված լուրջ խնդիրներ չկան։ Հարգելի ջրհոսներ, առավոտյան ամենաբարենպաստ ժամանակն է ձեզ համար, առաջին կես օրվա։ Ծուլ մի եղեք և այդ ժամանակ արեք այն, ինչ որ պետք է անեք, շատ կարևոր հարցեր։ Ոմանք նաև կարող են աշխատավարձի բարձրացում ունենալ։ Մի մոռացեք նաև ձեր առողջության մասին, եթե հարկի, ապա գնացեք, թե կուս ինչ-որ զննու թողանցկացնեն բժշկական։ Եվ եթե վաղուց եք պլանավորում ինչ-որ գնումներ կատարել, ապա գնացեք։ Եվ ամեն հարցում կլինի, ինչ-որ հիասթափություն, ինչ-որ կլինի, դուք եղեք ավելի այդպես ուժեղ կամ քիտեր։ Ոմանք նաև կարող են գնան կամ կհասկանաք, որ պետք է բարելավեք ձեր մասնագիտականը, եւ պետք է գնաք որևիցե ինչ-որ ուսման կամ դասընթացների։ Այսօր կարող եք կրել մոխրագույն երանգը, եւ իհարկե կարևոր իրադարձությունները կատարեք մինչև ժամը 16:00, դրանից հետո արդեն անբարենպաստ է։ Տղամարդկանց համար այսօր կարող եք անսպասելի առաջարկներ ստանալ։ Ուսումնասիրեք դա անպայման, նաև փաստաթղթերը ձեզանից մեծ ուշադրություն կպահանջեն։ Եվ եթե հանկարծ սխալ թույլ տաք, ապա դա մի փոքր թանկ կարող է արժանալ ձեզ համար հետո։ Եվ կարող եք երեկոյան հանդիպել ձեր ընկերներին, հետաքրքիր ժամանց անցկացնեք։ Կանանց համար այսօր տուն մաքրելու օր է։ Լավ կլինի մաքրեք, դա ձեզ նաև էներգիա կտա։ Ազատվեք ամեն ինչից, ինչ որ հին է, ձեր հագուստների միջից, ձեր տան միջից, եւ բավականին թեթև կզգաք ձեզ։ Սիրային հարցերում, ովքեր որ բաժանվել էին վերջերս ձեր սիրելից եւ ձեր սիրտը դեռ ցավում էր, եւ այսօր կարող եք զգալ, որ այդ մի փոքր դրական տեղաշարժ է լինում։ Ինչ որ նշաններ կարող են գալ ձեզ հաշտեցման կամ հանդիպումների, չնայած որ այսօր կարող իրեն չտեսնեք, բայց ամենայն դեպս նշաններին ուշադրություն դարձրեք։ Պլանավորեք ինչ որ հատուկ բան, նաև բոլոր զույգերին ինչ-որ կարող անախորժություն կարող լինել, դա շատ ինչ-որ լուրջ բաներ չեն, բայց դա կարող են ձեզ մի փոքր շփոթեցնել։ Եվ եթե ինչ-որ հետաքրքիր մարդկանց այդ հանդիպելու հնարավորություն կունենաք, ապա մի հրաժարվեք, գնացեք, ուրախացեք։ Ովքեր որ նոր մարդկանց հետ կծանոթանան, դա կարող է վերածվել ռոմանտիկ հարաբերությունների։ Եթե դուք արդեն ունեք, հա, ձեր կողակիցը, ապա ում հետ որ շփվում եք, ոչ թե ամուսնացած եք, ապա նրան ավելի ուշադրություն դարձրեք, չնայած ամուսնացածները նույնպես։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով այսօր կցանկանաք, որպեսզի առաջ խաղացում լինի, կարիերայում բարձրունքներ լինեն։ Եթե վերջերս փոխել եք ձեր աշխատանքը կամ նոր պաշտոն եք ստացել, ապա ինքնահաստատվեք, ճանաչեք մատ ինքները ձեզ եւ ճանաչելի դարձեք։ Եվ բավականին զսպեք ձեր էմոցիաները, այդպես պորտքուն մի եղեք, որովհետև կարող եք օտարացնել ձեր գործընկերներին ձեզանից։ Ոմանք կարող են նոր մի քիչ դժվար առաջադրանքներ ստանան, որոնք որ ձեր հմտությունները կփորձեք, եւ դուք կփորձեք, եւ ձեր տնօրինությունը տեսնեիք, կարողանա գլուխանալ, թե ոչ։ Առողջության հետ կապված լուրջ խնդիրներ չկան։ Հարգելի ձկներ, կարող են այսօր ձեր պլանները փոխվել ինչ-որ փոփոխությունների պատճառով։ Եվ աշխատեք այսօր եսասեր եւ բծախնդիր չլինել։ Դուք կարող եք բացասաբար ազդել ձեր սիրելիների հետ հարաբերությունների վրա։ Ոմանք կարող են շատ հետաքրքիր ծանոթություններ ունենալ, որներ որ կարող է վերածվել ռոմանտիկ հանդիպումների։ Մենք կարող են ինչ-որ էմոցիաները տարբեր լինեն։ Եվ մեկ լավ լինի, մեկ ուրախ, մեկ տխուր, մեկ բարկացած, օրվա ընթացքում այդպես կարող եք լինել։ Եթե ուշադրություն չդարձնեք այդ ձեր տրամադրության փոփոխություններին, ապա ամեն ինչ ձեզ մոտ լավ կլինի եւ դա չի ճնշի ձեզ։ Արեք այնպիսի բաներ, որոնք որ ձեզ երջանկություն են բերում եւ ձեզ կտրում են բացասական այդ մտքերից։ Կարող եք գրել այսօր ձեզ վրա փիրուզագույն երանգը կամ նաեւ հագնել կամ պահել որևիցե դետալ։ Եվ բարենպաստ ժամը ձեզ համար դա 15-ից մինչեւ 16:00-ն է։ Տղամարդկանց համար պետք է իրականացնեք այն, ինչ որ երկար ժամանակ հետաձգում էիք։
Կարող եք հանդիպել ձեր ընկերներին, գնումներ կատարել նաև մեծ, նաև բժշկի գնաք։ Նաև բարենպաստոր եմ նոր հարաբերությունների համար։ Բաց մի թողեք նոր որևիցե կնոջ հետ ձեր ծանոթանալու հնարավորությունը։ Եթե մեքենա եք վարում, ապա այսօր մի վարեք, լավ կլինի, որ հասարակական տրանսպորտից օգտվեք։ Կանանց համար ինչ-որ մի բան փոխելու մեծ ցանկություն կունենաք։ Հանկարծակի հանդիպումները, ճամփորդությունները կարող են ձեզ համար նոր հեռանկարներ բացել։ Կարող եք նաև ֆիզիկական ինչ-որ աշխատանք անել, սպորտով զբաղվել, դա կարող է վերականգնել ձեր հոգեկան անդորը, բարձրացնել նաև ձեր կենսունակությունը։ Սիրային հարցերում կարող է ձեր զուգընկերը մի փոքր լարված լինել։ Դուք կփորձեք վերականգնել այդ ներդաշնակությունը ձեր հարաբերություններում։ Եղեք ավելի մեղմ և փոխզիջումների գնացեք։ Եվ միայն հարաբերությունների վրա համատեղ աշխատելով է, որ ձեր հարաբերությունները կփոխվեն դեպի լավը։ Աշխատանքի և ֆինանսական հարցերում այսօր կարող եք գնալ ձեր տնօրինի մոտ և, եթե ցանկանում եք, պաշտոնի բարձրացում, աշխատավարձի բարձրացում իր հետ խոսել։ Եվ եթե երկար ժամանակ է գոհ չեք ձեր աշխատավարձից, ապա երևի թե ժամանակն է նոր ինչ-որ մի բան փնտրել։ Ձեր կարող եք գտնել այն, ինչ որ փնտրում եք։ Եվ ձեր ֆինանսական վիճակը արդեն կսկսի բարելավել։ Եվ ուշադիր եղեք, կարող եք այսօր էներգիա օգտագործել այնպիսի աշխատանքի վրա, որ դրանք արդյունավետ չեն։ Նաև հատուկ դա պետք է լինի մարքեթինգի մասնագետների մոտ։ Ֆինանսապես կարծես թե բավականին դժվարություններ ունեք և մտածում եք, թե ինչպես դուրս գալ այդ նեղ իրավիճակից։ Նաև կարծես թե ամաչում եք ձեր այդ ընթացիկ ֆինանսական վիճակից։ Առողջության հետ կապված բացարձակ ոչ մի խնդիրներ չկա։ Այսքանը սիրելիներ, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։